Տեսանք ինչ է կատարում Արցախում։ Սա նրա հաստատումն է, որ այս շարժումը սկսելու առաջին օրերին ասում էին. Այո, սա նոր Ղարաբաղյան շարժում է։ Եվ այսօր Արցախի վերածննդի հրապարակում տեղի ունեցած հավաքը եւ այստեղի այս բազմամարդ հավաքը Սփյուռքում տեղի ունեցող հավաքները դրա որ ապացույցն է։ Այո, սա նոր Ղարաբաղյան շարժում է։ Կտենանք ով եմ աշելու, հետի չեք փորանում, հա։ Սիրելի հայրենակիցը, մեր շարժմանը միացել են երկու օր առաջ տեղից հայտարարություն տեղի ունեցավ, որ բազմաթիվ մտավորականներ, գիտնականներ հայտարարություն են արել և միացել շարժմանը։ Այս երկու օրերի ընթացքում թիվը ավելացել է, ես ուզում եմ ինի բերել ու ողջունեմ։ Ավելացել են ևս 6 ակադեմիկոսներ, 16 վաստակավոր արտիստ, 3 ժողովրդական արտիստ, 14 վաստակավոր գործիչ, 48 դոկտոր պրոֆեսոր, 125 գիտությունների թեկնածու։ Եկեք ողջունենք մեր արժանապատվի մտավորականներին, անունները կհրապարակեն կայքերում, ովքեր ժողովրդի հետ են և ժողովրդի օրակարգի։ Սիրելի հայրենակիցը, մի հարց կա, որ անընդհատ մտածում եմ անդրադառնամ թե չէ, բայց քանի որ շատ հայրենակիցներ նաև այս ընթացքում մոտեցան, որոշեցի խոսեմ դրա մասին։ Ուրեմն մի շաբաթ շարունակ իշխանական կեղտոտ մամուլը իր որոշ քնչական ծառայությունների հետ լուրեր են տարածում, որ այս հրապարակում հավաքված են թմրամոլներ, մարդկաստներ են մտնում, խուզարկություններ են անում, մի հայտնի կայք ունի այդ գրզում, դրանով ինչ-որ նյութեր են տարածում, որ հրապարակում վխտում են թմրամոլները։ Տեսեք սրանց անբարոյականության աշճանը, այս հրապարակում են երեխաներ, մարդիկ իրենց ընտանիքներով, նորածին երեխաներից սկսած մինչև ծերեր դուրս են եկել պայքարի։ Այս սրիկաները և անբարոյականները փորձում են նման լուրերով տպավորություն ստեղծել, որ այս հրապարակում մարդիկ հավաքվում են կամ փողով, կամ էլ թմրամոլության ազդեցությամբ։ Ուրեմն լսեք ձեզ ինչ եմ ասում, այս հրապարակի ցանկացած մեկը կարող է առավոտյան ժամը 10-ին ցանկացած կլինիկայում անալիզ տա, բայց ձեր ամբողջ ֆրակցիան ևս պետք է տա։ Առավոտ 10-ին գնացեք ձեր ֆրակցիայով ու մի քանի հատ էլ նախարարում եք, անալիզ տվեք ու տեսեք ովքեր են թմբլամորները, իսկ ովքեր չտան, իշխանը զրկելուց հետո հաթ-հաթ տանելու են, որ անալիզ տան, ու ժողովուրդը տեսնի ով է թմրամոլը։ Սրիկայության մեր չափ ու աշճանքը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր խոսել ենք արդեն, խոսել ենք ժողովրդի օրակարգի մասին, որի հետ կապված կա հստակ ֆիքսված ժամկետ, հունիսի 3:16:00։ Այո, ժողովուրդը ձևակերպել է իր օրակարգը, իր պահանջը, դա քաղաքական ուժերի պահանջը չի միայն, դա հայ ժողովրդի պահանջն է, որի համար վերջին 30 տարվա մեջ ժողովուրդը այյուն է տվել, կյանք է տվել, պատիվ է դրել, մաքարել է, պետություն է ստեղծել, հիմա ձևակերպել է այդ պահանջը, Արցախը երբեք չպետք է լինի Ադրբեջանի կազմում, մեր սահմանակցման, սահմանազատման աշխատանքներ չպետք է լինեն այնքան ժամանակ, քանի շտամու զորքերը գտնվում է
Հայաստանի Հանրապետության տարածքում երկուս հայ-թուրքական հարաբերությունները չի կարող լինել ցեղասպանության ուրացման հաշվի։ Այո։ Սիրելի արենակիցներ, մենք ձևակերպել ենք այն մինիմալ պահանջները, որը անհրաժեշտ է, որպեսզի ունենանք պետականություն ու հայկական Արցախ։ Սա վերջնական ջրբաժան է։ Ով դեմ է այս փաստաթղթին, ինքը դեմ է հայ ժողովրդին։ Այո։ Ով դեմ է այս փաստաթղթին, պետք է կարողանա բացատրել ինչու։ Եթե որևէ մեկը դեմ է փաստաթղթին, ինքը կամ այլ երկրի գործակալ է, կամ սպասարկում է թշնամու շահերը։ Ժողովուրդ, այլևս որևէ մեկին խաղի տեղ չեք թողնելու։ Հերիք եղավ, բոլ եղավ, որևէ մեկը պետք է ոտատակ չընկնի, կամ ժողովրդի հետ է, կամ ժողովրդի դեմ։ Ուրեմն, մինչև հունիսի 3-ը ժամանակ ունենք կողմնորոշվելու։ Դրանից հետո ժամանակ չկա, ժողովուրդ։ Բոլորը, քաղաքական ուժերը, արտախորհրդարանական, մեծ, փոքր, պետք է կողմնորոշվեն և դիրքորոշում հայտնեն։ Հասարակական կազմակերպությունները պետք է դիրքորոշում հայտնեն։ Մտավորականությունը պետք է դիրքորոշում հայտնի։ Բուհերը, ակադեմիան, բոլոր պետական հաստատությունները պետք է դիրքորոշում հայտնեն։ Սա ջրբաժան է։ Ով ուզում է ունենալ պետություն, ինքը այս փաստաթղթին չի կարա դեմ լինել։ Սա նվազագույն պահանջներն է հայ մնալու, հայրենիք ունենալու, պետություն ունենալու։ Այն լուծումը Հայաստանի և Արցախի կործանումն է, որը մենք չենք ընդունում։ Այո։ Ժողով, ինչ պետք անենք մենք։ Առաջկա 2 շաբթի օրվանից մինչև ուրբաթ պետք է կրկնապատկենք ուժերը, ավելի համախմբվենք և հստակ հասցեական գնալու ենք դռնե դուր։ Բոլորը պետք է դիրքորոշում հայտնեն, այլևս խաբել ժողովրդի, մոլորեցնել, սպասարկել ինչ-որ ուժերի շահեր, ինչ-որ անհիմն հիմնավորումները խուսափել, խաղել տալ չկա։ Վիճակը օրհասական է, ով փաստաթղթին դեմ է, դեմ է ժողովրդի։ Որովհետև այլ հնարավորություն, այլ ելք, այլ ճանապարհ չկա, ժողովուրդ ջան։ Մենք ֆիքսել ենք միասին այդ կարմիր գծերը, այն նվազագույնը, որով հնարավոր է մեր երկրին ու պետությունը փրկել։ Ով այլ բան է ասում, խաբում է, ուզում է մենք պետականություն չունենանք։ Հետևաբար, 2 շաբթի օրվանից, ժամը 11-ին, բոլորիդ հրավիրում ենք հրապարակ, մի քանի ուղղությունով, մի քանի հասցեներով գնում ենք։ Հերթով բոլորը, սկսած իրենց խմբակցության պատգամավորները, որ ես վստահ եմ, շատեր այդպես չեն մտածում, բայց գերի են ընկել այդ խելագարի ձեռը, վերջացրած կառավարության անդամներից ու մնացածից, պետք է պատասխան տան, մենք պետք է հասկանանք, ով ով է, ով է ժողովրդի դեմ, ով է ժողովրդի կողմ։ 5 օր ժամանակ ունենք ամբողջական պատկերը ստանալու։ Նորից եմ ասում, հունիսի 3-ը ջրբաժան է։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, 1 ամսվա ընթացքում մենք հսկայական գործ ենք արել։ Այսօր 1 անգամ ևս փաստեցինք այն ֆանտաստիկ էներգիան, այն ոգևորությունը, այն վճռականությունը, այն քանակը, մեծից փոքր, մայիսի 28-ին դուրս եկել, ասելով, որ մենք
Առաջին հանրապետության կերտողների շարնակողն է։ Տեր ենք մեր հայրենիքին, տեր ենք Արցախին։ Ուրեմն, 2-7 օրը ժամը 11-ին հավաքվում ենք, ունենք 5 օր շատ վճռական օրը։ 5 օրվա մեջ հաստանում ենք ով այս ժողովրդի է, ով ժողովրդի դեմ, իսկ ամսի 3-ին 11:00-ին մենք լինելու ենք խորհրդարանում։ Եկեք խորհրդարանի դիմաց։ Որոշեք դուք ես։ Ժողովուրդ ջան, վաղվա հետ կապված հրապարակում լինելու են տարբեր թեմաներով քննարկումներ, քիչ հետո և թեմաները, և ժամանակացույցը կհրապարակեն, բոլոր նրանք, ովքեր ցանկություն են, սիրով հրավիրում են տարբեր ոլորտների ուղղությամբ մասնագիտական քննարկումներ, որտեղ կներկայացնեն մեր պատկերացումները երկրի վիճակից դուրս գալու ու առելիքների հետ կապված։ Նորից եմ հիշեցնում, 2-7 օրը 11:00 հավաքվում ենք։ Պատրաստ։